Լյուքսեմբուրգի դիրքորոշումը Հայաստանին վերաբերող հարցերում շատ հստակ է։ Հայաստանի եւ Լյուքսեմբուրգի միջև հարաբերություններն ամուր են եւ աճող։ Հայաստանի անվտանգային մարտահրավերների նկատմամբ Լյուքսեմբուրգն անտարբեր չէ, միշտ տրվել են անհրաժեշտ գնահատականներ։ Եվ այդ դիրքորոշումը ձևավորելու հարցում մեծ է Լյուքսեմբուրգի մեծ դքսության падգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերի դերը, շեշտեց Հայաստանի ազգային ժողովի նախագահը համատեղ ասուլիսում։ Ալեն Սիմոնյանը հիշեցրեց Լյուքսեմբուրգի մեծ դքսության падգամավորների պալատի այս այցին ընդառաջ ընդունած Հայաստանին աջակցող ընդարձակ բանաձևը, որն անդրադառնում է Հայաստանի համար կարևորություն ներկայացնող մի շարք հարցերի, այդ թվում Ալմատայի հռչակագրի հիման վրա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման աշխատանքների շարունակական, ինչպես նաեւ արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի նոյեմբերի 17-ի պարտադիր ուժ ունեցող որոշման կատարման ու Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիներին անհապաղ ազատ արձակման կարևորությանը։ Բանաձևը դատապարտում է Ադրբեջանի չհիմնավորված ու չարդարացված ռազմական գործողության հետևանքով ավելի քան 100 000 հայերի բռնի տեղահանումը Լեռնային Ղարաբաղից։ Բանաձևում ընդգծվել է նաև Հայաստան-Եվրամիություն և Հայաստան-Լյուքսեմբուրգ հարաբերությունների խորացման կարևորությունը։ Կլոդ Վիզլերը կարևորեց Եվրամիության դիտորդական առաքելության դերը, որը ցույց է տալիս այդ թվում նաև Լյուքսեմբուրգի հանձնառությունը տարածաշրջանում անվտանգության և խաղաղության ուղղությամբ։ Մենք շարունակենք ներգրավվածությունը ԵՄ քաղաքացիական առաքելությունում, սա մեզ համար կարևոր է եւ եթե անհրաժեշտ լինի, մենք նաեւ կուժեղացնենք այն եւ ջանքեր կներդնենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտի կարգավորման հարցում։ Լյուքսեմբուրգի падգամավորների պալատի նախագահը շնորհակալություն հայտնեց Հայաստանին կրիտիկական այս հարցերում լուծում գտնելու ջանքերի համար։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների եւ ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին խոսելիս Ալեն Սիմոնյանն ընդգծեց. Հայաստանը բազմիցս խոսել է տարածաշրջանում կոմունիկացիաների ապաշրջափակման անհրաժեշտության մասին եւ այս տրամաբանությամբ Հայաստանը բանակցում Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, միաժամանակ հասկանալով, որ կոմունիկացիաների ապաշրջափակման քննարկումները պետք է տարվեն բոլոր մակարդակներում և ոչ միայն խաղաղության պայմանագրի շրջանակներում։ Շատ կարևորում ենք ընդհանուր բոլոր կոմունիկացիայի բացման գաղափարը, որը որ նաև արտացոլված է Եռակողմ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Եվ Հայաստանը շարունակում է այդ ուղղությամբ աշխատանքները և լիահույս է, որ մենք հաջողենք։ Գործընկերները հանդիպման ընթացքում քննարկել են քաղաքական ու պաշտպանական գործակցությանը վերաբերող, ինչպես նաև դիվանագիտական հարաբերությունների զարգացումից մինչև տնտեսական, կրթական, գիտական ոլորտներում գործակցության ընդլայնման վերաբերյալ հարցեր։ Մեր երկրների միջև կապերը մենք ցանկանում ենք զարգացնել։ Գիտեք, որ ունենք շատ ակտիվ խորհրդարանական բարեկամական խմբեր, որոնք աշխատում են միասին, փոխայցելություններ են լինում։ Նաև կառավարության մակարդակում ունենք շատ հրաշալի կատարյալ քաղաքական երկխոսություն։ Լյուքսեմբուրգում մենք մեկ ամիս առաջ ողջունեցինք ձեր արտաքին գործերի նախարարին։ Լյուքսեմբուրգը հստակ դիրքորոշում ունի նաև հայոց ցեղասպանության հարցում։ Վիզլերը հիշատակեց 2015-ին ընդունված բանաձևը, որով Լյուքսեմբուրգը ճանաչեց ցեղասպանությունը։ Բանաձևերը ընդունվել նաև 2020-23-ին։ Լյուքսեմբուրգի խորհրդարանում մենք հաճախ ենք խոսում Հայաստանի եւ այստեղ տիրող իրավիճակի մասին, բայց կա մեկ առանձնահատկություն՝ բոլոր միջնորդությունները եւ բոլոր բանաձևերը, որոնք մենք ընդունել ենք Լյուքսեմբուրգի խորհրդարանում, միաձայն են ընդունվել։ Սա նշանակում է, որ մեր բոլոր քաղաքական ուժերը միակարծիք են Հայաստանին վերաբերող բանաձևերի հարցում։ Հայաստան-Լյուքսեմբուրգ հարաբերությունների բարձր մակարդակի մասին է վկայում նաև փաստը, որ Լյուքսեմբուրգի մեծ դքսության падգամավորների պալատի նախագահը ելույթ է ունենում Հայաստանի խորհրդարանի բարձր ամբիոնից, ինչը բացառիկ երևույթ է, նշեց Սիմոնյանը։ Վիզլերը խորհրդարանում ելույթի ժամանակ անդրադարձավ Լեռնային Ղարաբաղից հայերի բռնի տեղահանմանը, ընդգծեց, որպես մարդասիրական արժեքների և իրավունքի երաշխավորներ, իրենք չեն կարող անտարբեր մնալ։ This event not only caused a massive exodus. Այս իրադարձությունը ոչ միայն մեծ տեղահանում է առաջացրել, այլև սպառնում է Հայաստանի հին ու անտիկ մշակութային արժեքներին՝ եկեղեցիները, մշակութային հնագույն գոթողները, գերեզմանակարերը վերացման ու քայքայման սպառնալիքի տակ են, և մենք չենք կարող անտարբեր մնալ Հայաստանի ինքնության և պատմության ջնջմանը։ Մենք խոստանում ենք, որ Եվրամիությունը կշարունակի ակտիվ միջնորդի դերը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործում, որ խաղաղության պայմանագրի կնքման գործընթացը հաջող եզրահանգում ստանա խորհրդանի ամբիոնից, հայտարարեց Վիզլերը։ Խոսեց նաև գերիների խնդրի վերաբերյալ. Մենք անհապաղ պահանջում ենք, որ Բաքուն ազատ արձակի բոլոր ռազմագերիներին և համապարփակ տեղեկություն հայտնի անհետ կորածների մասին։ Ընտանիքները պետք է ստանան պատասխաններ, շեշտեց Պաշտոնյան և հավելեց. Սա պահանջ է։
Մուշեղի Սախանյան, Հովանես Քյուրքչյան, Ուդեր։